հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Ուրախություն բոլոր սպորտի սիրահարներին, Քեշուա Արմենյան ներկայացնում է իր նոր վերաբացված խանութ-սրահը Քեշուա և Սոլոնյակ բրենդային հանդերձանքի նոր տեսականիով։ Հասցե, Խորենացի 112։ Գեղատեսիլ լեռներ, որ ծածկված են բազմերանգ անտառներով ու լերկ ժայռերով, գեղեցիկ գետահովիտ, որ ամեն անգամ ստիպում է հիանալ հայրենի բնությամբ, և այս ամենը միայն մեկ վայրում՝ Տավուշ։ Հայաստանի այն եզակի մարզերից մեկը, որ միաժամանակ կարելի է տեսնել տարվա բոլոր եղանակները։ Տավուշի մարզը օֆ-ռոդի հայ սիրահարների համար առանձնահատուկ նշանակություն ունի։ Այստեղ բազմաթիվ մրցություններ ու արշավներ են անցկացվել, այնպես որ Տավուշը բոլոր ջիպերների մոտ ջերմ զգացումներ է առաջացնում։ Ամեն տարի Աշնանը Իջևան քաղաքի մոտակայքում անցկացվում են Jeep Trophy Sprint մրցություններ։ Այս տարի այն կրում է X-Drive 2019 խորագիրը։ Մեր նախորդ հանդիպման ժամանակ անդրադարձել էինք A-դասի մրցելույթներին։ Ժամանակն է ձեր ուշադրությանը ներկայացնել արդեն հաջորդ B-դասի մրցելույթները։ Շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ ընկերությանը իր Մազա հյութերով։ Շնորհակալություն նաև Արզնի կատ ընկերությանը, Ավտոսան ընկերությանը, Քեշուա Արմենիային, ավտոապակիների աշխարհին։ Ցանկանում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել Իջևանի Քարվանսարա Ռեզորտ հյուրանոցային համալիրի տնօրինությանը, ավտոդրայվի ստեղծագործական խմբին ջերմ ընդունելություն կազմակերպելու համար։ Դասի բացումը կատարում է Կամո Մարտիրոսյան Գուրգեն Աբելյան անձնակազմը, Բեզրոմեկ։ Իդեպ, այս թիմին աջակցում է ավտոապակիների աշխարհը, որը նաև ավտոդրայվ հաղորդաշարի գործընկերն է։ Կամո Մարտիրոսյանի առաջին գետանցումը։ Hadi git.
Մատղաշ ծառերի քունջն է ծառայում որպես խարիսխ։ Մոյի համառությունը արդյունք է տալիս։ Երկրորդ մեկնարկը, B02, այս անձնակազմը Իջևան է ժամանել Ջավախքից, Արսեն Կարապետյան և Վահան Հակոբյան։ Արսենը մշտապես մասնակցում է հայկական մրցարշավներին, ու միշտ էլ նրա գլխավորած անձնակազմը հավակնում է մրցանակային տեղի։ Իդեպ, եթե հիշում եք, Արսենի վրանգլերը արդեն իր յուրահատուկ անունն է կրում՝ Դակար։ Արսեն Կարապետյանն է մրցուղու վրա, նրան այս անգամ Միշա Կտոյանի փոխարեն օգնում է Վահան Հակոբյանը։ Արսենի առաջին իսկ փորձը հաջողված է, նա նույնիսկ շրջանցում է Կամոյին։ Հաջորդ գետանցումը Կամոն բավական հաջող է հաղթահարում։ Նա ժամանակ չի կորցնում ճոպանակ օգտագործելու համար։ Արսենը սակայն զիջում է դիրքը Կամոյին։ Մարտիրոսյանն է մտնում գետը։ Գետի ալիքների հետ կռիվը լի է անակնկալներով։ Հատակին կարող է թաքնված լինել ցանկացած տեսակի խոչընդոտ, բայց այս մեկը ոչ ոք չէր կարող սպասել։ Ամենագնացը կորցնում է ռադիատորային քողարկիչը, իսկ լուսարձակի մի մասը զանգի նման կախվել է։ Ես ուրախ եմ, ապա ռանգլերիամ, ոչ։ Այ, ամաս պատի։
B03 համարով հանդես է գալիս հայկական մյուս անձնակազմը՝ Գառնիկ Պետրոսյան և Վոլոդյա Ղազարյան։ Նրանք ներկայացնում են Իջևան քաղաքը և հանդես են գալիս Nissan X-Terra-ով։ Գառնիկ Պետրոսյանի ամենագնացը B03 թաղվել է ցեխակույտի մեջ։ Ճոպանակի վրա ծանրաբեռնվածությունը չափազանց մեծ է։ Ռուսական անձնակազմն է մեկնարկում՝ Յուրի Դուդնիկ և Արտյոմ Դուդնիկ։ Անձնակազմի համարն է B04։ Նրանց ամենագնացը յուրահատուկ անուն է կրում՝ Վիկինգ։ Կարծես թե այստեղ հնարավոր չէ առանց ճոպանակի։ Վիկինգը կարողանում է հակառակն ապացուցել։ Գետն է մտնում Վիկինգը։ Այս խոչընդոտը Վիկինգի համար կարծես մեծ բարդություն չէ։ Յուրի Դուդնիկը նախորդ մրցությունների ժամանակ պայքարել է նաև բարձր դասերում։ Նալևա։ Էս ինենա մագարի մնացան։ Քննում ա։ Կամոն ու Գուրգենը կարծես լուրջ խնդրի են բախվել, նրանց ճոպանակը հրաժարվում է աշխատել։ Վիկինգը հաղթարում է բարձունքը և առաջ դեպի այլ արկածներ։ B03
B05 համարն է մեկնարկում, Արմեն Ղազարյան և Էդգար Ավետիսյան։ Արմենի վրանգլերը զարդարված է Բարդալ ապրանքանիշի լոգոտիպերով, այնպես որ ավտոսան ընկերության որոշումը աջակցել նրան հիմնավորված է։ Արմեն Ղազարյանն է մոտենում գետափին։ Այժմ Էդգարի հերթն է ցույց տալու իր հմտությունները, և Արմենը սկսում է վերելքը։ Մի փոքր էլ, բարձունքը հաղթարված է։ Հակառակ! Այմա հակառակ! Արսենն ու Վահանը թաղվել են հիմնավորապես։ Սա իհարկե հազվադեպ է պատահում Արսենի վրանգլերի հետ։ Արմեն Ղազարյան և Էդգար Ավետիսյան, ճոպանակն այս դեպքում պետք չի գալիս։ Կարծում եմ այս անձնակազմը դեռ ուրախացնի իր երկրպագուներին գեղեցիկ ու արդյունավետ մրցելույթով։ Արմեն Ղազարյանի ղեկավարած անձնակազմն է երևում հորիզոնին։ Էդգարը փորձում է արագ գործել։ Արմենի վրանգլերը դանդաղ առաջ են ընթանում։ Չի կարելի կանգ առնել։ Ա
Գառնիկ Պետրոսյանի ամենագնացը ցեխաջրի շատրվանի պատճառ է դարձել։ Բեզրովեց, Բորիս Ստեփանյան և Լևոն Բաղումյան, անձնակազմի ամենագնացին փակցված են տարբեր լոգոտիպեր։ Դրանցից մեկը 2019-ի Ռուսաստանի անկախ արմիությունների ֆեդերացիայի գավաթի առաջնության լոգոտիպն է, ինչը վկայում է այն մասին, որ անձնակազմը մասնակցել է այդ մրցարշավին։ Ավանդաբար այդ առաջնությունն անցկացվում է Կիսլավոց քաղաքի մոտակայքում։ Բորիսի ամենագնացը հայտնվում է գետափին։ Նրա օգնականն անմիջապես օգնության է դիմում։ Վիկինգի անձնակազմը հետաքրքիր մարտավարություն է կիրառում։ Շտուրմանը դեռ գետը չմտած լքում է ամենագնացը։ Դա իհարկե մեքենայի քաշը թեթևացնող հանգամանք կարող է լինել, ինչը այսպիսի մրցություններում մեծ նշանակություն ունի։ Եվ վիկինգը կրկին առանց կանգառի հասնում է բարձունքին։ Հաջորդ գետանցումը։ Եվ կրկին հաջողություն։ Այս անգամ վիկինգը չի կարողանում հասնել գետապ, հենց գետի մեջ պետք է խարիսկ գցել։ Հաջորդ մեկնարկը, Բեզրոյոթ համարով հանդես է գալիս Սամվել Ստեփանյան, Արարատ Ավդալյան անձնակազմը։ Սամվելի վրանգլերը փոշու անբարձրացնելով մտնում է մրցուղի։ Սամվել Ստեփանյանի վրանգլերը առաջին իսկ փորձից գրեթե հասնում է բարձունքին։ Այս փոքրիկ ճանապարհը Սամվելից մեծ ժամանակ է խլում։ Գետապ դուրս գալու համար կռիվ են տալիս Բորիս Ստեփանյանն ու Լևոն Բաղումյանը։ Առաջ դեպի հաջորդ գետանցումը։ Ցեխակույտը հենց սկզբից կանգնեցնում է Սամվելին։ Հերթական մեկնարկը, Բեզրոյոթ համարով հանդես են գալիս Արթուր Մաթևոսյանն ու Վանյա Սուքյասյանը։ Նրանց մեկնարկային արագությունը չի տպավորում, բայց ամեն ինչ կախված է մրցության ընթացքից։ Արթուր Մաթևոսյան, Վանյա Սուքյասյան, նրանց Toyota-ի համար սա բարդ փորձություն է։ Արմեն Ղազարյանն ու Էդգար Ավետիսյանը լրացնում են շրջանը և շարունակում մրցելույթը։
Ամպերին հաջողվում է հաղթահարել բարձունքը։ Արմենի հերթական գետանցումը։ Արագ պետք է ճոպանակ ամրակապել։ Գետափին պայքարողներին միանում է Սամվել Ստեփանյանը։ Վիկինգը ազատում է Սամվելի ճանապարհը։ Ճոպանն ամրացված է, իսկ այժմ առաջ։ Բորիս Ստեփանյանն է սկսում գետափի վերելքը։ Կարծես ամեն ինչ կախված է վարքյաններից։ Ամեն գետափ դուրս եկող անձնակազմ ձգտում է ժամանակ չկորցնել։ Բեզրոինը համարով մրցուղի է մտնում Ազրետ Ուլբաշով, Վլադիսլավ Ձուգուլով զույգը։ Այս անձնակազմը, որի ամենագնացը կրում է Բույան անունը, եղել է Բորիս Ստեփանյանի մրցակիցը ՖՆՊՌ 2019-ի ժամանակ։ Ազրետ Ուլբաշևի ամենագնացն է հայտնվում Արթուրի կողքին։ Վրանգլերի ընթացքը դանդաղ է, բայց դա շատ ավելի լավ է, քան տեղում կանգնած մնալը։
ներքին Արմեն Ղազարյան։ Բավական թեժ պայքար է ծավալվել երկու գերհզոր անձնակազմերի միջև՝ Արմեն Ղազարյանի ու Յուրի Դուդնիկի։ Բորիսը Լևոնի օգնությամբ վերջապես գետափ է դուրս գալիս։ Կարելի է առաջ ընթանալ, բայց ինչ որ բան այն չէ։ Զուգահեռ Արմենն է բավական առաջ գնացել։ Դեմի փոքր էլ, բարձունքը հաղթահարված է։ Բորիսի ամենագնացի տակ հսկայական քար է հայտնվել։ Կամոյի ու Գուրգենի ջանքերը վերջապես արդյունք են տալիս։ Կամոն ազատում է ամենագնացը, իսկ Ճոպանակն էլ աշխատում է։ Դե ձեզ տեսնենք տղաներ։ Մեկնարկում է B10 համարը, Գևորգ Սարդարյան և Սարգիս Սահակյան, հուսանք հայկական անձնակազմի վրանգլեր Ռուբիկոնը Հուսախ Աբջյանի։ Գևորգ Սարդարյանի վրանգլերը նույնպես հայտնվում է ցեղի ճիրաններում։ Մինչ կմեկնարկի B11 համարը, վիկինգը լրացնում է մեկ շրջան։ B10-ի վերջին ամենագնացը մրցուղու վրա է, Միրզա Նակաշիձե, Սուլխան Կոնչելիձե, B11։ Միրզան բավական ագրեսիվ մտնում է մրցուղի։ Վիկինգը զարմանալի թեթևությամբ բարձրանում է լանջնի վեր։ Միրզայի ամենագնացը ևս թաղվում է Արթուրի կողքին։ Վիկինգը, որ մինչ այս կանգ չէր առել գետապ դուրս գալիս, այժմ փնտրում է հնարավոր տարբերակներ արգելքը հաղթահարելու համար։ Ah, ça va, t'es ?
Եվս մեկ հայկական անձնակազմ առանց խոչընդոտի անցնում է խորհրդուբորդությունները. Սամվել Ստեփանյան և Արարատ Ավդալյան. Արմենին այս անգամ էլ չի հաջողվում առանց ճոպանակի դուրս գալ գետապ։ Գետապին խցանման վտանգ կա, նույնիսկ մրցակիցների ճոպանները կարող են հյուսվել իրար։ Կրկին Յուրի Դուդնիկն է արգելքի ստորոտին, պետք է հաղթահարել բարձունքը։ Վիկինգն ավելի արագաշարժ է գտնվում, քան Կամոն։ Վերջապես Կամո Մարտիրոսյանը ևս շարունակում է մրցելույթը։ Սի Չերոկին ու Վիկինգը բախվել են իրար, այս Սուզուկին նախանձելի ճկունություն ունի։ Վերջապես Բորիսը նույնպես բարձունքին է։ Ինչպիսի հաջողություն Վիկինգի համար։ Մինչ Արսեն Կարապետյանը օգնում է մրցակցին դուրս գալ ծուղակից, ստեղծված սողանցքից օգտվում է ճարպիկ Վիկինգը և հսկայական ժամանակ խնայում։
Բոլոր զույգերը քննարկում են իրենց անելիքը, իսկ վիկինգի անձնակազմը օգտագործելով կամրջակներ դուրս է գալիս ծուղակից։ Գևորգ Սարդարյանը կարողանում է բավական բարձրանալ լանջնի վեր։ Կամո Մարտիրոսյանի ամենագնացը սահում է գետը։ Պետք է արագ դիմել ճոպանակին։ Արմեն Ղազարյանը թափավազքով բարձրանում է լանջնի վեր։ Սամվել Ստեփանյանը բազմաթիվ փորձեր է ձեռնարկում լանջը բարձրանալու համար, բայց ճոպանակի անհրաժեշտություն կա։ Արա մեր մոտ ալտերնատ գինո հողով, ընդ միա շուրգալու տեղ են սարկեմ եզի։ Մենի չլի, ստե չեն վախով, ստե լիբյոտկեն դնելու են ծխելով իշն են։ Այն հերվից կայլակցել լիբյոտկեն։ Վիկինգն է կրկին բարձունքի մոտ։ Յուրի Դուդնիկը կարող է չշտապել։ Արտյոմի ջանքերի շնորհիվ ամենագնացը հաղթահարում է բարձունքը։ Արմեն Ղազարյան և Էդգար Ավետիսյան, այս բարձունքը բոլոր անձնակազմերին իր խնդիրներն է առաջադրել։ Էդգարն արագ ամրակապում է ավտոմեքենան։ Էդգարի գլխացավանքներին ավելանում է ևս մեկը։ Վրանգլերի դուրը հրաժարվում է ենթարկվել, բայց ամեն խնդրի էլ լուծում կա։ Ամենագնացները քիչ թե շատ չոր գրունտը դարձրել են տիղմ ու հիմա պայքարում են հենց այդ տիղմի դեմ։ Ай,
Վիկինգի համար անսովոր իրավիճակ է։ Լանջը բարձրանալու մի քանի անհաջող փորձ։ Բայց միևնույն է, Յուրի Դուդնիկը իր բարձրության վրա է։ Գևորգի ու Միրզայի ամենագնացները հենվել են մեկը մյուսին։ Վիկինգը նորից գտնում է սողանցքը, բայց նրա կամրջակները որոշում են լքել ամենագնացի բեռնախցիկը։ Արմեն Ղազարյանի հերթական վերելքը։ Գորսի չի մտում։ Սամվել Ստեփանյանը փորձում է կրկնել Յուրիի հնարքը, բայց ապարդյուն։ Բորիս Ստեփանյան և Լևոն Բաղումյան։ Կարծում եմ Բորիսը կփաստի, որ ՖՆՊՌ մրցաշավի ժամանակ տեղ-տեղ շատ ավելի բարդ խոչընդոտների է հանդիպել։ Հիմնական պայքարը Վիկինգի և Արմեն Ղազարյանի անձնակազմի միջև է։ Վիկինգը կրկին անխոչնդոտ հաղթահարում է բարձունքը։ Բորիս Ստեփանյան և Լևոն Բաղումյան։ Բայց այստեղ միայն ճոպանակը կարող է փրկել։ Արմեն Ղազարյանի հերթական վերելքը, ժամանակն է շրջանցել խցանումը, Բույանի անձնակազմը հոժար կամքով տեղը զիջում է նրան։ Գևորգ Սարդարյանը որոշում է շրջանցել խցանումը բաժանարար ժապավենը հատելու գնով։ Սա իհարկե տուգանք է։ Գևորգին հետևում է Սամվել Ստեփանյանը։ Բայց նրա փորձը անհաջող է։
Այս ընթացքում կրկին Արմեն Ղազարյանն է բարձունքի մոտ, իսկ գետը չի խնայում ոչ մեկին։ Արմենն ու Բորիսը գրեթե համընթաց հաղթահարում են բարձունքը։ Բայց ամեն դեպքում Արմենն առաջինն է պոկվում տեղից։ Գևորգ Սարդարյանն է հերթական անգամ մոտենում գետին։ B10-ը համարի անձնակազմն է մոտենում բարձունքին։ Գևորգ Սարդարյան և Սարգիս Սահակյան։ Այստեղ միանշանակ ճոպանակ է պետք։ Տեսադաշտում է հայտնվում Սամվել Ստեփանյանը, նրան հետևում է Միրզա Նակաշիձեն։ Գևորգի վրանգլերը մեծ դժվարությամբ է առաջ ընթանում։ Վրանգլերին զուգահեռ վրացական ամենագնացն է։ Գևորգը կարող է շարունակել։ Արմենի ամենագնացը այս անգամ շատ լավ է դրսևորում իրեն։ Կարելի ասել, ոչ մի տեխնիկական լուրջ խնդիր չի առաջացել անձնակազմի համար։ Դա իհարկե հաղթանակի լուրջ նախապայման է, մնում է ժամանակով առաջ անցնի վիկինգից։ Մորանակ է, դետո ճան, դավայ։ Գևորգը դանդաղ բարձրանում է լանջնի վեր։ Ստեղծված իրավիճակում արագ թափավազքը կարող է անցանկալի հետևանքների բերել։ Մեքենան կարող է անսպասելի փոխել ուղղությունը և բախվել մրցակցի ամենագնացին։ Գևորգ Սարդարյանը փորձում է արագություն հավաքել, բայց մրցուղու ծածկույթը դա թույլ չի տալիս։ Միրզա Նակաշիձեն նույնպես կարողանում է հաղթահարել բարձունքը, բայց… Վրացական անձնակազմը կարծես փորձում է ավելի արագ ընթանալ, քան մյուս անձնակազմերը։ Thank you.
Վահագ Սարդարյանն ու Սարգիս Սահակյանը կրկին մեր տեսադաշտում են։ Գևորգին հետևում է Արմեն Ղազարյանը։ Էդգարի մոտ նույնպես հոգնածություն է նկատվում, իսկապես շատ էներգատար զբաղմունք է օֆրոդ ասվածը։ Մինչ Արմենը բարձրանում է լանջնի վեր, Էդգարը կարող է փոքրինչ հանգստանալ։ Դե ինչ, առաջ տղաներ։ Արմենը ճանապարհ է հարթում Գևորգի համար, նրանք ևս անցնում են արգելքը։ Ցավոք Կամո Մարտիրոսյանի ամենագնացի անիվը շարքից դուրս է եկել, ու նրա ամենագնացը դուրս է բերվում մրցուղից։ Այսքանով ավարտվում են X-Drive 2019 Jeep Trophy Sprint մրցության B-դասի մրցելույթները։ Հրաժեշտ ենք տալիս ձեզ, սպասում ենք ձեզ հաջորդ շաբաթ։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, 4x4 off-road ակումբին և բոլոր նրանց, ովքեր աջակցել են այս մրցության կայացմանը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք Autodrive-ի գործընկերներին, գլխավոր հովանավոր Seal ընկերությանը, իր Mazda հյութերով։ Շնորհակալություն նաև Արզնի կատ ընկերությանը, Ավտոսան ընկերությանը, Քեշուա Արմենիային, ավտոապակիների աշխարհին։ Հիշեցնեմ, որ եթե մեր հաղորդումներից որևէ մեկը բաց եք թողել, կարող եք դիտել այն մեր պաշտոնական կայքում 3w.autodrive.am հասցեով։ Միացեք մեզ Facebook-ում փնտրելով Autodrive Edge-ը։ Հետևեք նաև մեր Instagram-յան Autodrive Armenia Edge-ին։ Առայժմ հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Սիլ, նոր իրականություն, նոր տեսք, նոր որակ։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Ուրախություն բոլոր սպորտի սիրահարներին, Քեշուա Արմենյան ներկայացնում է իր նոր վերաբացված խանութ սրահը, Քեշուա և Սոլոնյակ բրենդային հանդերձանքի նոր տեսականիով։ Հասցե, Խորենացի 112։ Բնական միրգ, իրական համ։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։